Ինգերան կանձին իր դելեգացիա վեկիլա մեր ինստիտուտ ֆադի տաճածիչը ցուցաթալի մեր արտադրանքը։ Արտադրանքը Հայաստանում պատրաստվող առաջին էլեկտրական հաշվիչ մեքենաներն էին։ Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտի պատերին հիշողություններ են։ Մարդիկ են, որոնք նշանակալի դեր են ունեցել հայկական տեխնոլոգիական ոլորտի զարգացման գործում։ 1956-ին Սերգեյ Մերկելյանի գլխավորությամբ սկսեց գործել Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը, որը դառնալու էր խորհրդային միության խոշորագույն կենտրոններից մեկը։ Հիմա այլ ինստիտուտը աշխատում է և ստեղծում արտադրանք, որն օգտագործվում է տարբեր ոլորտներում պետական կարիքների համար։ Գիտական մասը մեզ մոտ շատ փորձառու մարդիկ են աշխատում ու կան մարդիկ, որոնք համարյա ինստիտուտի ստեղծման օրվանից աշխատում են ինստիտուտում։ Խաչիկ Շարոյանը գիտահետազոտական ինստիտուտում է ավելի քան 5 տասնամյակ։ 55 տարին լուրջ ստաժ։ Այդ տարիների ընթացքում նա մասնակից է եղել այն տեխնոլոգիական նվաճումներին, որոնց շնորհիվ ինստիտուտը վերելք էր ապրում։ Հիմա էլ ինստիտուտը համալրվում է երիտասարդ կադրերով, որոնց հետ գիտաշխատողը կիսվում է իր մեծ փորձառությամբ։ Ես երիտասարդներին խորհուրդ եմ տալիս մի բան. Մասնագիտությունը, որը ընտրել են, խնդրում եմ շատ սիրեն ու խորանան նրա մեջ։ Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը անցել է վերականգնվող էներգետիկային։ Այս տարի Ագբալիզինգի հետ համագործակցությամբ գիտահետազոտական ինստիտուտի տանիքին տեղադրվեց 180 կիլովատ հզորությամբ արևային կայան։ Այն ապահովում է տարեկան 14 միլիոն դրամի խնայողություն, ինչպես նաև 223 տոննա ծավալով կկրճատի CO2 գազի արտանետումը մթնոլորտ։ 180 կիլովատից ավել արևային կայաններ, որի օգտագործումը մեզ համար շատ կարևոր է, հոգում ենք մեր էլեկտրոէներգիայի ծախսերը, նաև ավելացուկները վաճառում ենք մեր հայկական էլեկտրոցանցերը։ Առաջիկայում ինստիտուտի տարածքում կգործի թանգարան, որտեղ կներկայացվեն տարիների ընթացքում կատարված տեխնոլոգիական նվաճումները ներգրաված մարդիկ, որոնք հիմք ստեղծեցին ոլորտի զարգացման համար։